Շատ կարճ արձագանք եմ պարոն Գրիգորյանի ասացին, թե այդ ամենը, որ այո ամեն ինչ դուք եք արել էր, պարոն Գրիգորյան, որ ամեն ինչ մենք արած լինեինք, տրանսպորտի բանը ռեֆորմը շատ ավելի հասմանք, հստակ կլիներ, գները չէին թանկանա, հələ մի հատ մաներն էլ կբերեինք, ծախսերն էլ ճիշտ կկրճատեինք ու այդ տարբեր հողակներում արկա ոչ էֆեկտիվ ֆինանսական ծախսերն էլ այսքան անէֆեկտիվ չէին լինի։ Հարգելի երևանցիներ, պատմությունը մեզ դիմել է ՔՊ-ն կոնկրետ հարցերի շրջանակով, այն է ուսումնասիրել օտարումը դպրոցների եւ ուրեմն մանկապարտեզների շենքերի մինչև 96-ից մինչև 2018 թվականը։ Ամբողջությամբ հասկանալով, որ սա քաղաքական ենթատեքստ ունի, մենք ասել ենք ժողովուրդ ջան, հիմա դուք նախկիններին եք ուզում մեղադրեք, նախկիններն էլ թեև դատված են, դատված չեն, գործ կա իրանց վրա, թե գործ չկա, շարունակում են մնալ ՀՀ քաղաքացիներ, իրանք էլ իրավունք ունեն ձեզ մեղադրեն տարբեր բաների մեջ, ինչի մենք էլ մեր հերթին իրավունք ունենք տարբեր հարցեր ուսումնասիրել, հետևաբար եւ դուք եք ճիշտ, որ մեղադրում եք նախկիներին, միանշանակ դա անթույլատրելի գործելավոճ է եղել մասնավորեցումը ՍԵՊԱ ուրեմն տարածքների եւ նաեւ իրանք են ճիշտ ասում, որտեւ ահագին անէֆեկտիվ ոչ բան կա, մենք էլ մեր պայքարը ուղիղ տանում ենք։ Հետևաբար մենք առաջարկեցինք, որ եկեք նախ տարեթվերը փոխենք, երկրորդը ոչ միայն քննենք մանկապարտեզների օտարումը եւ դպրոցների օտարումը, ինչի իդեպ աշխատանքը շատ լավ ժամանակին լրատվության վարչության պետ եղած ժամանակ մեր խմբակցության անդամ Յովսիֆ Կուբացյանը օգնել է եւ մասնակցել է այդ բացահայտումներին 2019 թվականին, ուրեմն հետազոտական, այսինքն հետք լրատվամիջոցի հետ եւ բազմաթիվ տեղեկատվություն կա կոնկրետ մանկապարտեզներով ով ում երբ ինչ ուրեմն ոնց է սեփականաշնորհվել, միգուցե ոչ այդքան մանրամասն, պարոն Գարջանն էլ ասում է, դե այդքան եղել է, մենք այս հանձնաժողովը ստեղծում ենք, որ ուսումնասիրենք էլ ավելի մանրամասն, հետո իմանանք ինչ եղել, հա, ուսումնասիրած է, եկեք այդ դեպքում մենք էլ ասում ենք, եկեք դրան համար նաև ուսումնասիրենք այդ մանկապարտեզների վերանորոգման ծախսերը ոնց են անցկացվել, ոնց չեն անցկացվել, դա ենք առաջարկի առանձին կետով, որը չի ընդունվում, ժամանակ չկա, վիզիտելի ժամանակ շատ կա, մարդու մտքին տեղ լինի։ Նաև առաջարկել ենք երկրորդ նամակով, որ պետք է կանաչ գոտիների մասն էլ ուսումնասիրել, որտեղ դա էլ շատ կարևոր հանրային տարածքներ են, մեզ ասում են, չէ, եկեք այդ մեկը ուրեմն այդ հարցերը թողենք, կենտրոնանանք 6 ամիս հետո մենք ինքներս կնախաձեռնենք ուրեմն նման հանձնաժողովի ստեղծում։ Հիմա մենք ձեզ ոնց հավատանք, որ դուք կնախաձեռնեք։ Մենք պարոն Ավինյանի հետ 1.5 ժամ, 2 ժամ խոսել ենք, որ պետք է լինի կանաչապատման հատուկ ինստիտուցիոնալ մոտեցում, խորհուրդ քաղաքապետինքից պայմանավորությունը ձեռք էր բերել, ձեռի տված Կես 2 շաբաթ էլ չանցավ չեղյալ հայտարարվեց, հիմա սաղ սենց փողոց ծառերը սկսեցին փրթել։ Տենց պտի ձեզ հավատանք, թե պտի հավատանք, որ երբևիցե մեր կարծիքը ուշադրությամբ չեք լսել, հետո սենց չորով անցկացրել եք, տրանսպորտ կլինի, կարմիր գիծ կլինի, ես մեր ավականու ուրեմն խմբակցության անդամներին ու ոչ միայն մեր մանդատից զրկելու մասին չեմ խոսում, այսինքն ինչ հավատի մասին է, կոնկրետ մեր նպատակն է օբյեկտիվ իրականությունը ուսումնասիրել, դուք քաղաքականացնում եք այդ հարցը, որովհետև ձեզ հետաքրքիր է նախկինները ինչ են, ղալաթ են արել, իրավական գնահատականը տվեք, եթե ուզում եք ռեալ ուսումնասիրեք, եկենք ամբողջ ընթացքը ուսումնասիրենք այս բոլոր հարցերով, հետո ոնց հասկանանք, ոնց հավատանք, որ ձեր մտերիմներից որևիցե հիմա, այսինքն հիմա մարդիկ գալիս են, այն ամենամոտ շրջապատից որևիցե մեկը պատասխանատվության չի կանչվում, այո, քաղաքապետարանից էլ են տանում, բայց այն մարդիկ են, որոնք մտերիմ կապ չունեն։ Սուրեն Պապիկյանի հետ որևիցե մեկը կապ ունի այդտեղից, կամ Գնել Սանոսյանի, ընդ տներ են կառուցվում, մեծ հարսանիքներ են անում պատերազմը չանցած լիքը փողերով, հա, թե ես հողակների մասով ասեմ, որ մարդը շինբարը, հաջան, ամփոփեք բանտրոս։ Որ եմ սկսել։ Նոր չեք սկսել, ժամանակը լրացավ, եթե 5 րոպե։ Այո, կարող եք դարձուս։ Հողակների ղեկավարներից ասեմ,
եւ այլն։ Մեր ասածը, ես հիմա կամփոփեմ, հետո ելույթով էլի հանդես կգամ, մեր ասածը այն է, որ օբյեկտիվորեն պետք է այդ ամեն ինչը քննարկի։ Եթե դուք քաղաքականացնում եք զուտ, մենք երեք նաեւ մենք իդեպս մեզ եղավ այդ առաջարկը, հա, կես տարի հետո բացենք եւ այլն, մենք նորից քննարկեցինք, մենք երեք դա նույնիսկ ձեռնպա ենք քվերկել, որ ֆրակցիայով քննարկենք, որտեղ մեր ֆրակցիան բոլոր անդամները Հայկ Մարությանական առնվազն թեմի առհասարակ բոլոր անդամները կնոպկա սխմող մարդիկ չեն, պետք է քննարկվի, պետք է սա բան արվի, հա, իրանց կարծիքները, մոտեցումները հաշվի առնվի։ Ինչևից է, ամենայն դեպս ֆրակցիայի մեծամասնությունը դեմ է արտահայտվել մեր մասնակցությանը այն օրակարգով, որով որ դուք բերում եք եւ պահպանում եք, փաստացի այդ օրակարգով մենք անպայման նախաձեռնում ենք կանաչ գոտիների օտարման սեփականաշնորհ երկարատև վարձակալության, ուրեմն ինչպես նաև հանրային Խնդրում եմ ամփոփեք 20 վայրկյանից վերջացնում եմ, ուրեմն համայնքային պատկան տարածքների անհատույց, ուրեմն տրամադրման երկարաժամկետ այդ հարցերի քննությունը պետք է ուղղակի հավելեմ, այո, ես եւ Ստելա ուրեմն մեր ֆրակցիայի անդամ հանում ենք մեր տեխնացությունները, Յոսիֆ Կուբացյանը ցանկություն է հայտնել մնալ ուրեմն այդ հանձնաժողովում, որպեսզի իր արած 2019 գործը, որը որ մանրակրկիտ ինքը ուսումնասիրել է, չմսխվի։ Շնորհակալություն։ Սուսաննա Մելիքյան